Տիգրան Համասյանը Գյումրիում նվագեց կրկին հանուն բարեգործության, հանուն այն լուսավոր գաղափարի, որն այս անգամ տանիք կդառնա ոչ թե անոթ Հևան Գյումրեցու, այլ արվեստագետի համար։ Ես բնդուսեկան միայն մինում հատակով հիշեցնելու, որ այս հրաշալի շենքը մշակութային այս մեծ օջախը իսկապես այսօրի նաև աջակցման կարիք և Գյումրու Վարդան Աճեմյանի անվանդրամարտական թատրոնի աջակցման հիմնադրամին ուղղելու է այսօր ողջ հասույթ, որը դեռ 15 օր առաջ հավաքվել էր ձեր շնորհիվ։ Դեռ 15 օր առաջ արդեն sold out հպարտ լեցվածքով Տիգրան Համասյանը ազդարարեց աշխարհին, որ իր համար է sold out-ը։ Սա յուրաքանչյուր արտիստի համար իհարկե մեծ պատիվ է։ Եվ հիմա ձեր ծառայություններով ես մեկ անգամ Տիգրան Համասյանը։ Տիգրան Համասյանը ծննդավայրում մեր Գյումրու դրամատիկական թատրոնի աջակցման հիմնադրամի նորանդակելու նպատակով։ Գյումրու դրամատիկական թատրոնը նպատակ ունի հիմնադրամի միջոցներով ձեռք բերել բնակարաններ եւ անվարձահատույց եւ անժամկետ դրամատրել ստեղծագործողներին, որոնք ապրում են Գյումրիում։ Մենք գտնում ենք, որ այսօր ունենալով ժողովրդական արտիստ Ռազմիկ Բադալյան, վաստակավոր արտիստ Սուսանա Բաղդասարյան եւ մի շարք երիտասարդներ, մեզ համար շատ ամոթ է, որ իրենք ապրում են Վարձով։ Համերգին ու կնդիրը մեծ ոգևորությամբ էր սպասել երեք փաստ կա, որոնք նկատի ունենալով վստահաբար կարելի է ասել, որ եթե երեք համերգ էլ կազմակերպված լիներ, դրանք եւս կանցնեին լեփլեցուն դահլիճով։ Առաջինն այն էր, որ տոմսերը սպառվել էին համերգից չափատներ առաջ, եւ երկրորդ՝ Գյումրու հյուրանոցներում, ինչպես վկայում է դրամատիկականի տնօրեն Տիգրան Վիրապյանը, հնարավոր չի եղել ազատ համարներ գտնել։ Երրորդ շեշտադրումն ամենակարևորն է։ Երբ որ 10 տարի առաջ Գյումրիում Տիգրան Համասյանի համերգներ, մենք դժվարությամբ էինք կարողանում տոմսեր վաճառել համերգի։ Եվ հիմա ուղիղ 10 տարի հետո մենք նույն ստեղծագործողին հանդիպում ենք Գյումրիում եւ տեսնում ենք, որ մարդիկ ուղակի չեն կարողանում գտնել տոմսեր։ Տոմսերի 50% Գյումրիում, մնացածը հանրապետության այլ քաղաքներում է սպառվել, հանդիսատեսը Գյումրի էր հասել նաեւ արտերկրից։ Համերգի ընթացքում հայտնի ստեղծագործությունների կողքին նաեւ նոր կատարումներ հնչեցին այն ձայնասկավառակից, որը թողարկվելու է 2018-ի փետրվարին եւ կոչվելու է For Գյումրի։ Երկու ստեղծագործ այդ ձայնասկավառակից, առաջինը կոչվում է Արագած, երկրորդը կոչվում է self-portrait, այսինքն ինքնանկար Արագած։ Մենահամերգի վերջում Համասյանին միացան նաև Օյունջան արվեստի և TV7 երաժշտական դպրոցների սաները։ Համասյանի նվագակցությամբ հնչեց Լեննական ստեղծագործությունը։ Արմենու Հիմինասյան, Տիգրան Գասաբյան, օրագից։